քաղաքում առաջինը մենք ենք արտնանում, մեր ժողովուրդը քնած են լինում, որ մաքրեն քաղաքը, մեր ժողովուրդը արտնանան մաքուր քաղաքով, մանգան գործի գնան։ Հասպային 30 միավոր ջրցան մեքենաները, որը ձմեռանից արդեն վերապրոֆիլավորվել է ջրցանի աղցանից, առավոտյան ժամը 4-ից սկսած մինչև ժամը 8-ից սկսած մինչև երթևեկությունը սկսվել է, լվանում 12 վարչական շրջանները լվացվում ամեն առավոտյան ամեն օր։ Լվացումները պետք է շարունակենք, որովհետև գիտեք հիմա առավել շոգ է եւ խնդրեմ է դա եթե բնակիչների համար, թե նաեւ գիտեք հրդեհների հետ կապված, գիտեք որ նաեւ մեր այնի գործընկերներին միշտ աջակցում ենք, այս պահին էլ Նուբարաշենում կանգնած է հիմա մեր երկու մեքենա, որը այնին արդեն ջուրա մատակարարում, անցած շաբաթ 10 միավոր էր, 15 էր, հիմա Թուլանում արդեն ինտենսիվությունը Թուլանում արդյունակի 2-3 միավոր ենք տալիս։ Երեսուն վաղորդներով ժամը 4-ին լիցքավորում են ջուր ստեից ու անցնում ենք աշխատանքի 12 համայնքով։ Ունենք 8 տոննայանոց մեքենա, ունենք 13 տոննա մեքենա։ Այս պայն ունենք գիդրանտների խնդիր, ջրջուր վերցնելու, այսինքն մեր գիդրանտից իշքան հացնում ենք այդ ժամանակային առումով վերցնում ենք, մնացածը Վիոլայի և կոմունալ վարչության հետ եկել ենք ընդհանուր հայտարարի, մի երկու շաբաթվա ընթացքում կունենանք արդեն բոլոր գիդրանտները վարչական շրջանում, թեկուզ 4-5-ը եթե լինի, արդեն կբավարարի, որ լիարժեք քաղաքը արդեն ավելի մոբիլիզացված, մեքենաները ավելի լավ լվանում քաղաքը։ Շատ լավ, այսինքն գիդրանտների հարցը լուծելուց հետո բնականաբար ավելի ինտենսիվ կլինի տարածքները եւ ինտենսիվ կլինի, ավելի երկար կլինի հալվածումը, ավելի երկար կլինի, ավելի արդյունավետ է, ես ինձ շատ։ Շատ լավ, ես մեր կոմունալ վարչությանը դե ասել եմ, մեկ անգամ էլ եւս զգուշացնեմ, արագացնենք այդ process-ը։ Մենք մեր գործը սիրելով ենք անում, սիրում ենք մեր քաղաքը եւ աշխատում ենք միշտ մաքուր պահենք։ Լավ կլինի, որ մեր Երևանի բնակիչներն էլ Երևանին իրենց տան նման վերաբերվեն, միշտ մաքուր պահեն։ Բոլորի անունից շնորհակալություն եւս մեկ անգամ կհայտնենք մեր աշխատակիցներին, ուժ եռանդ կցանկանանք, շատ կարեւոր է մեր քաղաքը մաքուր պահելը։